Arada toplayalım. Aşkara kavak. Bir kavak mı? Aşkara. Aşkara kavak. Hemen aşkara kavakı. Yelki masi. Ce açap. Artı zırkı var mı? Hayır. Hep zırk. Hemen eski sormak için aşkara. İmam. Diye sen pesem kanlar. Sonra Yerevan'ı çıkmak için aşkara. Sağ açap. Yine aşkara. Ev zahapı ne uğraştı? Hemen dostlukta bir bu masada zahı aç apını Karogana nilal miyasını Karuselen hiç Kamur Şimdi bu kamur cidden Men Bağırmı Başlarak zorunu Bu kerenite zanikleri ve çok yavaş kılıyor Bu hemen Zorin naye basmen kirç Eşek var Աշտարակի կիրտում հոսում է գետ, գետի անունով գիտում։ Հասա գետ, ապրես կրկնեն գետի անունով։ Հասա գետ։ Ուրեմն սա հասա գետ է, տեսեք ինչ արագահոս գետ է։ Ուրեմն քանի որ մեզ ալուր աղալու համարի չեք, շատ ուժեք է, չէ էներգիա եք է, որպիսի այս քարերը տեսնում եք, այն քարերը տեսնում եք մեզ։ Այդ այդ ճաղաց քար է, ճաղջի քար է, այդ ոչ են չխչխ ճրաղացի երկում ասում էր ճաղջի քար է չխչխ քար չէ, դրանք հսկայական շատ մեծ քարեր են, այդ քարերը պտտելու համար ինչ են կարծում, կարող է ասել մարդը մենակ դա պտտել, մեզ շատ ուժեղ էներգիա է պետք, ուժ է պետք, որպեսզի ինչ անենք, կարողանանք այդ քարերը Տեսել դրա համար կառուցել են ջրի մոտ, ջրի ուժը, տեսեք ինչ արագահոս է։ Այո։ Գնացել այս խոփը, այս սուր մասը խոփը։ Սա, այս սուր մասը։ Հիմա ես գնացել։ Այս խոփը մտել է հողի մեջ ու սկսել են գայանել։ Հողը բարի։ Հետո որ ինչ անեն։ Ինչ անեն։ Ծորեն։ Ծորենը կարող են տնկել։ Ոչ։ Ինչն են տնկում։ Ինչն են տնկում։ Ծորենի Սաղիկը ծառը տնկում ենք, բայց ծորենը ինչ ենք անում, ցանում ենք, ուրեմն ցանելու համար հողը պիտի փոքրեցնել, հողը պետք է վարել, որպեսզի այդտեղ լավ աճի, չէ, ծորենը հատիկները, հիմա լսեք, նայեք սայլ, տեսեք, իրենց ջիրերը, իրենց ուտելիքը, բեռները փոխադրել են ոչ թե մեքենաներ, այլ ժամանակ այսպես սպրինտերներ չկան, որ ձեզ ձեզ լավ արագ փոխադրեց, այսին սայլի մեջ պիտի նստեք, չէ՞։ Պիտի նստեք սայլի մեջ, կամ իշուկին, կամ ձիուկին, կամ գեզներին նստեք։ Այո, այ ավտոբուսներ, աչքա դրան։ Ձի նման։ Հա, կամ ձիուկ։ Լավ, հիմա Դե շատ ու չի։ Ձենք կամ մարդով են գնացել որ տեղավոր։ Հիմա ուշադրի։ Սա ջրաղա։ Ինչու է կոչվում ջրաղա, եկեք բառը քանդենք։ Ջուր եւ աղար բարեր, չէ՞։ Այսինքն ջրով աղար։ Հա, ջրաղաց բան։ Սայլով, նախորով բերեն հասցնեն։ Ջրաղաց բան է, հաստ պարկեն վերցրել։ Դա էլ դից։ Լցրելով ծորենի հատիկները այս սարքին։ Այդտեղից ի՞նչ արել։ Այդտեղ հա։ Լցրելան ջախ չի քարերի արանք, դրան քարերի, տեսեք։ Ջուրը որ ոսել է, արագ, շատ արագ, ուժեղ։ Ջուրը եկել է, այս ճաղջի քարերը պտտել է։ Ո՞նց են պտտում։ Ճաղ, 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 ճաղ։
ne koşuklu evet. O bana yani. O hep sorunu anlattın. Yani. Evden ceravat bandı senin yapma ama ben çıkardım. Hayır, hayır. Çampur ne yok korobata. Has katsak ceravat sinince. Garnan galiba. Korenin.